Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այսօր իմ հյուրն է հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմնի անդամ Լիլիթ Գալստյանը։ Բարև ձեզ, Լիլիթ Գալստյան, շնորհակալ եմ ներառվելու ընդունումը։ Քիչ առաջ եղավ ձեր կուսակցության հայտարարությունը, եղավ նաև վերածնվող Հայաստան կուսակցության հայտարարությունը, որով դուք ազդարում եք, որ գնալու եք դաշինքով ընտրությունների, դաշինքը ղեկավարելու է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Սրա մասին շատ խոսվել էր, արդեն մամուլում է տեղեկությունները եղել են, քննարկվել էր եւ չէր բացառում, այսինքն շատերի համար սпасել էր այս հայտարարությունները։ Ինչ է տալու էս դաշինքը եւ արդյոք կարողանալու է այնպիսի համախմբում ապահովել, որը հնարավորություն կտա ազատվել այս իշխանություններից։ Ազատվել, շատ բանալի բառ ասացիք, ազատվել այս իշխանություններից եւ կարծում եմ արդեն նրանք, ովքեր հետեւում են թե դաշնակցության գործունեությանը, ես նույնիսկ կգնայի ոչ թե պատերազմով պայմանավորված, նույնիսկ պատերազմից առաջ, եթե հիշում եք, մենք բազմաթիվ քաղաքական հայտարարություններով եւ մեր քաղաքական գնահատականներով իրավիճակին, ներ հայաստանյան քաղաքական իրավիճակին, արտաքին հարաբերություններին, մի խոսքով մենք տվել ենք քաղաքական մեր գնահատական, որ Հայաստանի դեմոկրատիկ ող մարտահրավերները պահանջում են նոր իշխան, նոր որակի իշխանության ձևավորում, սա նշանակում է իշխանություններից ինչ որ իմաստով ազատում, ազատվել այս իշխանություններից, բայց հետո մենք տեսանք, որ ըստ էության նույնիսկ մենք նախատեսում էինք քաղաքական կոնսուլտացիաներ տարբեր քաղաքական ուժերի հետ եւ այլն արտահերցի օրակարգով, դա պատերազմից առաջ, բայց իրականում պատերազմը եկավ ցավալիորեն, պատերազմը եկավ ապացուցելով, որ այս իշխանությունները ուղղակի աղետ են եւ կորստաբեր, այսպես աղետալի մի իրականության հետ կամ քաղաքական ուժի բախվեցինք եւ այսօր քաղաքական օրակարգում շարունակում են մնալ կարևորագույն հարցը՝ ազատվել այս իշխանություններից, որոնք երկիրը տարան կոլապսի, որոնք մեր պետականություն արցախյան Արցախի նվաճումները այսպես համարյա թե զրոյացրեցին, կորուստների պետականության կազմականման, ես ամեն ինչի մասին չեմ ասում։ Ըստ էության հայրենիքի փրկության շարժումն էլ էր այս փիլիսոփայությամբ ձևավորվել եւ հենց հայրենիքի փրկության, չէ, այդ խոսույթը, մեր ամբողջ խոսույթը ուղված էր վարկյան առաջ այս իշխանություններից ազատվելու։ Վարկյան առաջ 6, 7, 8 ամիս հետո։ Այո, չէ, ամբողջ ընթացքում։ Գիտեք, ըստ էության այստեղ կա նաև ցավալի կողմը, որովհետև քաղաքագիտական կամ բարոյական որևէ չափանիշներում չի տեղավորվում, թե քաղաքական, քաղաքագիտական եւ բարոյական, որ մի իշխանություն, որը այսպիսի աղետալի կորուստների է հանգեցրել պետականությունը եւ երկիրը, մի իշխանություն, որը ձախողել է երկրի կառավարման հանրենկյանքի բոլոր ոլորտները, ես էլ չեմ խոսում մեր թանկագին զոհերի մասին, վիրավորների մասին, երկիրը հանգեցրել է հումանիտար ճգնաժամի եւ այլն եւ շարունակում է իր գոյությունը։ Ես նաեւ ցավով պիտի ասեմ, որ ըստ էության հայրենիքի փրկության շարժումը, որը ինչպես ասացի, արդեն այս փիլիսոփայությունը ձևավորման անհրաժեշտությունը պայմանավորված էր վարկյան առաջ իշխանություններից ազատվելով, մեզ այն ամենայնիվ չհաջողվեց հասնել նրան, որ Նիկոլ Փաշինյանը այն սցենարը, որ մենք մշակել ենք, Նիկոլ Փաշինյանի հրաժարականին հասնել, հետո ունենալ 1 տարվա ժամանակավոր կառավարություն, հանդերտեցնել կրքերը, երկիրը բերել ներազգային համերաշխության դաշտ, այսպես սառը իսկ ավելի շուտ այսպես խաղաղված մտնոլորտում կարողանալ ընտրություններ կազմակերպել, այսպես ջրի վրա նստած վիշապի համառությամբ Նիկոլ Փաշինյանը, ես կասեմ մոլագարի, քաղաքական մոլագարի համառությամբ, թե մոլագարը քաղաքական չի լինում, բայց մոլագարի համառությամբ Նիկոլ Փաշինյանը շարունակում է ողջ լծակները պահել, այսինքն իշխանությունը պահել իր ձեռքում, հենվելով ուժայինների վրա աստեյության, եւ ցավոք սրտի ունենք այն ինչ ունենք, այն ամենայնիվ գնում է, մենք այսպես ընթացքը տանում ենք դեպի արդարի ընտրություններ, եւ քանի որ մեր օրակարգում իշխանություններից ազատվելն էր հիմնական օրակարգը, եւ ուրեմն ընտրությունների ճանապարհով հասնենք դրան։ Հանրությունը ըստ էության այդպես մեծ մասամբ չաջակցեց հայրենիքի փրկության շարժման այդ քաղաքական այդ ֆորմատին, հակառակ պարագայում մենք ունենայինք այս իշխանություններից արդեն ազատված իրավիճակ։ Մյուս կողմից
Ձեր առաջարկած ձեր հայտարարությունները, հայրենիքիության շարժման հայտարարությունները ենթադրում էին, որ խնդիրը պետք է լուծվի շատ մոտ ապագայում, պետք է լուծվի օրերի ընթացքում, բայց չլուծվեց, Փաշինյանը կարողացավ մանիպուլյացիաների տարբեր գործիքների գործադրմամբ վահել իշխանությունը։ Սա տապալում չէր հայրենիքիության շարժման համար մեկ, և արդյոք այդ տապալումը չէր ենթադրում, որ քաղաքական պատասխանատվություն պետք է կրի նաև ընդդիմություն, ասիվ այ մենք եկանք, փորձեցինք, տապալեցինք այդ պայքարը, ընդունեն սխալները, որոնք տեղի ունեցել, որոնց պատճառով եղավ այդ տապալումը, Փաշինյանի հերացումը չստացվեց, և նոր հանրությունը այդ անկեղծությանը հավատալով հասկանա, որ այհա նոր առաջարկով ընդդիմությունը կկարողանա ընտրություններում հաղթել։ Շատ լավ, Բորիս, ուրեմն այս հարցի մեջ բազմաթիվ հարցեր կային, փորձեմ բոլորին շատ արագ անդրադառնալ, նաև ժամանակի սակության պատճառով։ Առաջինը, ես թույլ տվեք չհամաձայնել ձեր այն գնահատականի հետ, որ հայրենիքի փրկության շարժման ձախողում, ասացիք, կամ չէ, կամ տապալում, նույնիսկ շատ ծանր էր ասաց, ես նախ սա տապալում չէի արձանագրի, որովհետև առաջին, մեր քաղաքական գոնե նորանկախ Հայաստանի քաղաքական պատմության մեջ 17 քաղաքական ուժերի, իսկ հետագայում նաև հանրության տարբեր շերտերի համախմբումը հայրենիք մեկ փրկության շարժման քաղաքական կամ մեկ շարժման շուրջ մենք այս 30 տարիների ընթացքում չենք ունեցել։ Ես պիտի ասեմ, որ դա բոլորովին 17 քաղաքական ուժերի ձևաչափը չէր, և մեր հանրային բոլոր քաղաքական և հանրային ինստիտուտները միացան հրաժարականի պահանջին, վեհապարները, բոլոր ստեղծագործական միությունները, բուհական համակարգ, ակադեմիական… Դուք ավելի եք ընդգծում, որ տապալվել աշխարհը։ Չէ, չեմ ընդգծում, բացարձակապես… Միայն Տեր Աստված չաջակցեց ձեզ հրապարակային գոնե։ Գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, Տեր Աստծո գործերին եկեք չխառնվեն գոնե այս պահին, թեև լավ կլիներ, որ Աստծո միջամտությամբ այն ամենը չարիքը վերանար, ազատվեինք այս չարիքից, հա, ես այն ամենայնիվ որպես հավատացյալ մարդ, ես հավատում եմ, դատաստանին եմ հավատում, հատուցմանն եմ հավատում, և նաև Նզովքին եմ հավատում, որ Նիկոլ Փաշինյանը, որը իր երեկվա անհավասարակշիռ ելույթը, հենց իր ողջ խոսույթը, իր պահվածքը, ինքը արդեն նզովված մարդու բեռի տակ ճկած մարդու վարքագիծ է դա։ Բայց վերադառնանք մեր քաղաքական օրակարգին, և ուրեմն ասացի, որ մեր ազգային այսպես բոլոր ինստիտուտները, քաղաքական և էլիտաները, նկատի ունեմ, կրթական, գիտական, մշակութային, չգիտեմ, վեհապարների վալեն, ասացի, այդ ողջ հանրույթը, ինստիտուտացված հանրույթը պահանջեց այս չարաբաստիկի հրաժարականը։ Եվ ուզում եմ ասել հիմնավորել, որ սա սոսկ 17 կուսակցության շարժումը չէր։ Ինչև է, մենք դիմաց մեր առջև ունենք Նիկոլ Փաշինյան քաղաքական ֆենոմենը, որ հետո դասագրքային ֆենոմեն արձանագրվելու է քաղաքագիտության պատմության մեջ, իբրև պարտության խորհրդանիշ ձախողման, պարտության, ապիկարության և ոչ ադեկվատության և նրա գոյությունը։ Անշուշտ պատճառներ կարելի է շատ պատճառների մասին խոսել, բարեհոգեբանական կլիմայի մասին, COVID-ի մասին, չգիտեմ, զոհերի, մինչև հիմա չդադարող թաղումների, ազգի բարեհոգեբանական վիճակի վայլի մասին, բայց ես ուզում եմ դատել ռեալ պոլիտիկի դիրքերից, այսօր ունենք այն, ինչ ունենք, և այսօր այո, հրաշալի պիտի լիներ, որ նա ունենար քաղաքական և մարդկային բարոյականություն և ուղղակի ընդուներ սեփական պարտությունը։ Բայց այսօր ունենք օրակարգում մեկ հարց, ազատվել քաղաքական չարիքից, պատուհասից, ազգակործան, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանն ասաց հրաշալի ձևակերպում, ազատվել ազգակործան, ուրեմն այդ պատուհասից, և առջևում ըստեյության ընտրություններն են, և մենք բավական երկար քննարկումներ անցանք, մասնակցել թե չմասնակցել, գիտեք, այդ դիսկուրսը կա, բայց քաղաքական կուսակցությունները նաև մյուս կողմ իրավունք չունեն չմասնակցել քաղաքական գործընթացներին, և մյուս կողմից քաղաքական գործընթացներին այլ հունավորում տալը, և ես վստահ եմ, որ դուք հասկանում եք, թե ինչ հունավորման մասին է խոսքը, հետագա իշխանության լեգիտիմությունը պետք է դներ նաև կասկածի տակ։ Եվ ուրեմն նաև այն, որ մենք հարկադրեցինք Նիկոլ Փաշինյանի նման աններեր և անդրդվելի պատուհասին գնալ արտահերտ ընտրություններից, դուք եթե վստահ եմ չեք մոռացել, որ իր քաղաքական ուժի այդ ուսապարկերը ընդամենը, ասենք թե երկու ամիս առաջ խոսում էին, որ հասարակական պահանջ չկա հրաժարականի կամ արտահերտ ընտրությունների, մի խոսքով ես արտահերտ ընտրությունների իրողությունը
հնարավոր իրողությունը, որտեղ Նիկոլ Փաշինյանի հետ եւ իր թիմի հետ երբեք դու չես կարող վստահ լինել, այնուամենայնիվ ընտրությունները քաղաքական են, գործիքակազմ են, որը պայմանավորված է նաեւ մեր ճնշումով։ Դուք մի կուսակցության ներկայացուցիչ եք, որը արդեն 130-ամյա պատմություն ունի, դուք դաշնակցությունը Օսմանյան Թուրքիայի տարածքում, Արևմտյան Հայաստանի տարածքում գործում էր եւ զինված պայքար էր տանում կենտրոնական իշխանությունների դեմ։ Մյուս կողմից մենք ունեինք հայեր, օրինակ Գրիգոր Զորապը, ովքեր կոչ էին անում զինված չպայքարել Օսմանյան իշխանության դեմ։ Բարի Թուրքիի կերպարը։ Այո, եւ ի վերջո եկավ այն, որ նաեւ Գրիգոր Զորապը ինքը դարձավ իր իսկ քարոզած սահմանադրական ճանապարհի զոհը։ Հիմա 130 տարի անց դուք դեմ եք դուրս գալի դաշնակցության սկզբունքներին եւ պետությունը փլուզման տանող մարդու դեմ առաջարկում եք միայն սահմանադրական ճանապարհով պայքարել եւ թուրքական գործակալի համարում ունեցող առնվազն կասկածներ կան, որ այս մարդիկ թուրքերի հետ կապ ունեն եւ գործակցում են նրանց հետ, այս մարդիկ պետությունը տանում են քանդման, դուք եւ ձեր շարժման համախոհները, հայրենիքի պետության շարժման անդամները ամեն կերպ փորձում են փորձեցին եւ արեցին, այդպես ասելով, որ ռազմական հեղաշրջում ես պետ չի, մեզ հակասահմանադրական ինչ-որ գործողություններ պետք չեն, որ այն դեպքում, որ Փաշինյան թքած ունի սահմանադրության վրա։ Հիմա մենք մտավախություն ունենք, որ մի 50 տարի անցել մենք ձեր դաշնակցության, չասեմ, հայրենիքի փրկության շարժման քաղաքականությունը կանվանենք Գրիգոր Զորապական քաղաքականություն, որը վատ հետևանքներ նաև կարող է ունենալ։ Հարգելի Բորիս, թույլ տվեք այդ հաստատմանը չհամաձայնել, որովհետև այնինչ կատարվում էր դրա սկզբում, բոլորովին քաղաքական, աշխարհաքաղաքական, այլ միջավայրում էր, այլ մշակույթի միջավայրում էր եւ մենք մեր պետականության մեջ չէինք։ 130 տարվա ընթացքում, 130 տարվա ընթացքում, մանավանդ վերջին 30 տարիների ընթացքում, երբ որ մենք պետականություն ենք կերտել, աշխարհաքաղաքական միջավայրը, երկրի փիլիսոփայությունը, իբրև անկախ պետականության փիլիսոփայությունը բոլորովին թույլ չեն տալիս, այո, մենք շատ հաճախ ենք ասում, ես մանավանդ եմ խոսույթում շատ եմ օգտագործում, որ սա ինչ-որ իմաստով ազատագրական պայքարը տեսակից պայք, տեսակից ազատագրվելու, արժեքային համակարգից, նիկոլականությունից, ոչ միայն նիկոլից, այլև ամբողջական նիկոլականությունից, որը մի չակիրտավոր արժեքային համակարգը, որը եկել էր կործանելու այն արժեքային մատական հնասյունային ինքնությունը, մեր ինքնությունը, ազգային պետականության եւ հայ մարդու ինքնությունը պայմանավորող բաղադրիչները, եւ չգիտես թե, այսինքն, հեռանկարում եւ հանձնառության մեջ նրանք եկել են պետականությունը կործանելու, բայց այն ինչ որ դաշնակցությունը իրեն արդարացված էր համարում 130 130 չէ, 105 տարի առաջ եւ այլն, դա բոլորովին այլ ժամանակներին, այլ փիլիսոփայությամբ եւ մեր ժամանակներում, երբ որ մենք ունենք պետականություն եւ առանցնել Նիկոլես պետականությունը, համարյա թե մեր 30 տարին այնքան են ջնջել, զրոյացրել, արժե զրկել, որ մենք այս ավերակացը Տիգրան Մեծի ժառանգորդի պես պիտի գանք ասենք, այս ավերակացը ոնց թակավորեն։ Այնպես որ մենք մեր պետականությանը վստահ ենք, որ նոր, այսպես զինված պայքարի ներքին արնահեղության խոսքանքով զինված պայքարի մասին չէր, գլխավոր շտաբը հայտարարություն արած, դուք օրինակ Արթուր Վանեցյանը նաև ձեր անունից, այո, փրկության շարժման անունից ասաց, գլխավոր շտաբի շտաբը այս սրանից այն կողմ այլևս անելու չի։ Դա ես շարունակեմ, ես ձեզ չեմ առաջարկում զենք վերցնել գնալ կարող։ Ես ուղղակի մեկնաբանում եմ ձեր հարցը, ձեզ մեկնաբանում եմ ձեր հարցը, եւ լավ է, որ դուք հիշեցրեցիք, ընդ որում մեր քաղաքական այսպես սցենարավորման մեջ տարբեր մոտեցումներ կային եւ մենք դեռևս պատերազմի չավարտված, բայց իբր որ հայտնի էր պատերազմի ընդհանուր ձեռագիրը եւ պատերազմի բնույթը եւ մեզ արծրունը չէր մեր ինֆորմացիայի աղբյուրը, եւ մենք տեսնում ենք, թե ինչ խայտառակ պատկերի ենք բախվել եւ այս անճարակությունը սրանց տեսնելով մենք պատերազմի կեսերին, ավաղ չեմ հիշում օրը երբ էր, մենք հայտարարությամբ հանդես եկանք առանձին, թե Վազգեն Մանուկյանը եւ նաեւ դաշնակցությունը, այսպես կոչ անելով, որպեսզի երկրում ձևավորվի այսպես ռազմական եւ այսպես միացյալ մի շտաբ մարմին, որը կկարողանա ռազմաքաղաքական մարմին, որը կկարողանա ճգնաժամ բառը նույնիսկ մեղմը ասել, պատերազմի ընթացքը փոխել։ Նույնիսկ մենք երբ որ Վազգեն արդեն գունավորել էինք
17-ի շարժումը, հետագայում հայրենիքի փրկության շարժումը, նույնիսկ այդ ժամանակ էինք հորդորում այս ապիկարին, որ բան ժողովուրդ քաղաքական պատասխանատվություն ունեցեք եւ կամք ունեցեք հանուն Հայաստանի պետականության ժամանակավոր մարմին ստեղծելու ռազմական եւ այլն։ Ինչ որի մասով քաղաքականությունը նաև հնարավորինի արվեստը։ Եվ երբ որ քո զինված ուժերը նաև քեզ գնահատական են տալիս, այսինքն, տեսեք, ես ասացի, թե ինչ ինստիտուտներ հրաժարականի պահանջով հանդես եկան, եւ երբ որ քո ռազմական ղեկավարությունն է միանում, որ այս 30 տարիների ընթացքում աննկարագրելի չեզոքություն էր չէ պահել, քաղաքական գնահատական տվեց վարքագծին սրանց, վարքագծին եւ երկիրը կորուստի մատնելու մասին զանգը գուժեցին, Նիկոլելի մնաց անդարձվելի։ Սա հետագայում իհարկե արժևորումի գնահատելու շատ դռներ է բացելու, թե ինչու եղավ այսպես։ Ես ունեմ նաև պատասխաններ, թե ինչու եղավ այսպես, բայց եթե մեր ամբողջ հաղորդումը կնվիրենք, շարունակենք դրան, բայց ես ուզում եմ, որ մենք խոսենք վաղվա մասին, այն ռեալություններից կամ իրականություններից, որի մեջ այսօր Հայաստանն է, մի կողմից ունենք բաց վերքով, արյունածորող Հայաստան, մյուս կողմից հնարավոր ընտրություններ։ Եվ այն համոզում ես հիմա գանք ապագային, Նիկոլ Փաշինյանը որպես կապիտուլյանտ իշխանության ղեկավար և հողատու, ասենք որ լսի, որ 3 ամբյոնից մի քանի անգամ հնչեցնում էր իր անձնագիրը քաղաքական։ Ես համաձայն եմ ցույց հետ։ Փաշինյանը ստորագրել է նոյեմբերի 9-ի հայտարարությունը եւ ըստ էության դա է հենց կապիտուլյացիոն այն փաստաթուղթը, որը Հայաստանին այս պահին դժվար ինքնավարության առաջ է կանգնեցրել, Արցախի էական տարածքներ զիջվել են ուղղակի այդ հայտարարության հիման վրա, Սյունիքից են տարածքներ զիջվել եւ խաթարվել է անվտանգության համակարգը ամբողջապես։ Հիմա Փաշինյանը որպես իշխանություն այս փաստաթղթի ստորագրողն է եւ կիրառող իրականացնողն է, կյանքի կոչողն է։ Դուք որպես ընդդիմություն նաեւ Փաշինյանի գործունեության, որտեղ անձին չեք միայն ընդդիմադիր, այդ անձի բովանդակության ընդհանրապես քաղաքական, այո։ Հիմա դուք եթե գաք իշխանության, ինչ եք անելու նոյեմբերի 9-ի հայտարարության հետ։ Շարունակելու եք գործել ըստ այդ հայտարարության, թե ձեզ համար դա հայտարարություն է, որը ստորագրել է հանցավոր իշխանություն, որը շատ հեռու է հայ ժողովրդի շահերից։ Երկրորդ մասին ամբողջությամբ համաձայն եմ, սակայն դառը կապիտուլյացիոն համաձայնագիր է, որ բացարձակապես չի բխում հայ ժողովրդի շահերից և սպասարկում է թուրք-ադրբեջանական շահերը, դա միանշանակ է, բայց գնահատականը տալիս է մեր քաղաքական հանրութի ճնշող մեծամասնությունը։ Եվ դառը իրականություն, դառը իրականություն։ Այն ամենայնիվ մենք կարծում ենք, որ մեկ անգամ ևս նաև շեշտեմ, որ այս ամենը Նիկոլ Փաշինյան տխրահրճակ ապիկարի վարած թե ներքին, թե արտաքին քաղաքականության արդյունքն է, ամեն անգամ դա հաստատելով պետք է ասենք։ Նաև մենք այն համոզում ունենք, իբրև քաղաքական ուժ, եւ ես կարծում եմ, որ այս ոչ թե կարծում եմ, վստահ եմ, այս տեսակետը կիսում են նաև մեր մյուս գործընկերները, որ ամեն ջանք պիտի գործադրենք նախ եւ առաջ քաղաքական միջազգային իրավական գնահատական տալ թուրք-ադրբեջանական ագրեսիային։ Մենք առայժմ չենք օգտվել այդ գործիքակազմից։ Նախ եւ առաջ ունենանք հաստատում, միջազգային հաստատում, իրավական քաղաքական հաստատում, որ սա թուրք-ադրբեջանական ագրեսիա է։ Երկրորդ, այսպես գուցե եւ հորիզոնական արժեքների շարքում է մեր կրած կորուստների գնահատականը։ Մենք աննկարագրելի կորուստներ ունենք, դրանք վերաբերում են թե մարդկային կորուստներին, նյութական կորուստներին եւ նաեւ տարածքային եւ այլ կորուստներին։ Երկրորդ կարևոր հանգամանքը, մենք ունենք Հայաստան անդամակցումը մի շարք միջազգային կազմակերպությունների եւ այդ միջազգային կազմակերպություններում մենք ունենք թե պարտականություններ, թե պարտավորություններ եւ նաեւ լիազորություններից օգտվելու այդ գործի նրանց ընձեռած հնարավորություններից օգտվելու գործիքակազմ, որից այս ապիկարները չեն օգտվել եւ նրանք նույնիսկ առիթներ ունեցել են համոզվելու, թե միջազգային կառույցներում ԵԽԽՎ-ը լինի, չգիտեմ, Եվրանեստ եւ այլն, այդ բոլոր կառույցները, որտեղ հնարավոր էր միջազգայինորեն բարձրացնել հայկական այս կամ այն խնդիրը, մենք առերեսվել ենք չիմացության, ոչ կոմպետենտության, տգիտության, մի խոսքով։ Միջազգային կառույցները շարունակում են մնալ չօգտագործված, մեր դասամեր համոզումն է։ ԵԱՀԿ-ը Մինսկի համանախագահողների խումբը եւս, ինչպես ես վերջերս գնալով, այսպես չէ, թանձրանում է ձայնը, որ մենք ունենք նաեւ մի կառույց, որը հենց ուներ այդ մանդատը
հակամարտության կարգավորման մանդատով մենք այնտեղ ևս հստերության նաև սրանց շնորհիվ ունեցանք խցանում կամ հետևում եք վստահեմ լրահոսին քաղաքական եւ միմյանց մերժող շարունակ Նիկոլ Փաշինյանին հերքող վարկագից։ Եվ ես կարծում եմ, որ մենք այդ բոլոր հնարավորությունները պիտի օգտագործենք իշա Հայաստանի, իշա մեր շահերի, իշա Հայաստանի սուվերենության եւ նաեւ մեր համար բաց է մնում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը եւ ամեն ինչ անելու ենք ինքնորոշման իրավունքի իրացման համար։ Շատ լավ կետեր ասացիք, հրաշալի են նրանք, այդ եւ նաեւ գործիքներ են, որոնք մենք կարող ենք օգտագործել, բայց շահացիք նոյեմբերի 9-ի փաստաթուղթին չենք անելու։ Որովհետեւ ես օրինակ դա նմանեցնում եմ թուրք-ադրբեջանական դաշինքի այդ ամուսնության վկայականի, եթե մենք գալիս ենք ազգային ինչ որ խնդիրներ լուծելու, անհնար է թուրքերի հետ ամուսնության պայմանագրով ընդհանրապես դա դեռևս այսպես միջազգային քաղաքական ժանրով այս փաստաթուղթը արձանագրություն է կարծում, չէ՞, նագիրը հայտարարություն, այո, նա դեռ հայտարարություն է, սա չի նշանակում, որ դա սեպագիր, այսպես սեպագիր արձանագրությունը եւ մենք բանակցել ենք, չէ՞, զորքերը հետ են քաշել տարածքը, ի՞նչ է փոխվում, չէ, մենք ես ձեզ ասացի, որ մենք ունենք բանակցելու ագրեսիան, նախ դրա մոտ ես հետ այսպես համակարգված եւ աստիճանացված ասացի մեր քայլերի հաջորդականությունը, նախ հասնել նրան, որ դա գնահատվի իբրև ագրեսիա, մեր կորուստները, կարգավիճակ, միջազգային ինստիտուտներում բանակցային ընթացքի վերսկսում։ Բայց տեսեք, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը հստակ գործողությունների իրաժամանակացույցով սահմանում է, եւ այդ գործողությունների մեծ մասը արվել է Հայաստանում։ Բայց այն ամենայնիվ ես ինչ եմ հարցում, որովհետեւ ես այստեղ ունեմ ունեմ հյուրեր ընդդիմության դաշտից, ներկայացուցիչներ, բոլորը կարծեք թե խուսափում են խոսել նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին կամ մերժել այդ փաստաթուղթը, ենթատեքստում ունենալով այն պատկերացումը, որ այդ փաստաթղթի քավորը Ռուսաստանի Դաշնությունն է, եւ եթե մենք դեմ ենք դուրս գալի այդ փաստաթղթին, ուրեմն դեմ ենք դուրս գալի Ռուսաստանի Դաշնությանը։ Ես մտահոգություններ միշտ պիտի լինեն, մտահոգություններ քաղաքականության մեջ չի կարելի մտահոգություններ չունենալ, եւ քաղաքականությունը նաեւ ճիշտ հաշվարկների եւ սցենարավորման այսպես մի ամբողջ գործողությունների բույլ է։ Փաստաթուղթը իրողությունը եւ անշրջելի, չես կարող փաստաթուղթը շրջանցել եւ այսպես Աստված Իրանի կարողանենք ընդհանրապես այդ պատմության այս 8 ամիսը ջնջել մեր պատմությունից, բայց անկարելի է, բայց ես կարծում եմ, որ մենք վստահ ենք, որ այնուամենայնիվ այս համաձայնագրի որոշ կետեր մինչեւ վերջ դրանք սոսկ հայտարարության, այսպես նշանական ունեն, հայտարարություններ են, եւ դրանք դետալացնելու եւ մանրամասնելու բավական տեղ կա, եւ նորից եմ ուզում կրկնել, մենք վստահ ենք, որ լավ բանակցողի, տեսեք, արժանապատիվ եւ չպարտված մեր իշխանը խոսակցական, իշխան Սաղաթելյան խոսակցական մի բառը օգտագործում, կներեք, թույլ տվեք, ոչ նորմատիվ, բայց այդ կզած, պարտված եւ կզած ղեկավարով անկարելի բանակցել իշա Հայաստանի։ Ուրեմն առաջին խնդիրը այնուամենայնիվ Նիկոլով հնարավոր չի պահել Հայաստանի արժանապատվությունը, պաշտպանել մեր կենսական շահերը, նաև նույնիսկ մեր սուվերենությունը։ Ուրեմն դուր կգա նոր իշխանություն, որը կունենա բանակցային բոլորովին ստարտային այլ միջավայր եւ կարողություններ, կունենա փորձ ճգնաժամեր կառավարելու, նաև այսպես իր թեկունքում ժառանգություն, եւ մենք կարծում ենք, որ մենք կկարողանանք արժանապատիվ խաղաղությամբ եւ բանակցային նոր փաթեթով վերսկսել։ Ինչ ասեմ, չեք կարծում արդյոք, որ եթե Սևակի խոսքերով ասեմ, թե դուք ասում եք բանակցողին պետք է փոխել, որ բաց ճակատով չարժի հարվածել պատին, պատը կմնա պատ, կպակասի մի լավ ճակատ։ Հիմա այս հայտարարությունը պատը չի, որով թեկուզ լավ բանակցողը կարող է գնալ, բայց մի հատ այնպիսի պայմաններ է Փաշինյանը ընդունել որպես պարտավորություն, որ Բորիս, ձեր բոլոր հաստատումները իհարկե այն մասին են, վերահաստատում են Նիկոլ Փաշինյանի ստահակությունը, անհերատեսությունը, քաղաքականությունից միղոններով հեռու լինելը, բայց այդ չի նշանակում, որ մենք պիտի հաշտվենք
այն հաշտվենք շատ իրողությունների հետ եւ նաեւ չկարողանանք օգտվել այն բոլոր գործիքներից, որը սուվերեն պետությունը կարող է իրականացնել միջազգային հարթակներում եւ ի վերջո դեռ ՄԱԿ-ի կանոնադրությամբ եւ համաշխարհային այսպես միջազգային համաշխարհանում ասում միջազգային իրավունքի կարևոր այսպես կոմպոնենտ է ժողովուրդների ինքնորոշման իրավունքը եւ այդ ինքնորոշման իրավունքը ես կարծում եմ լրջագույն գործիք է մեր հետագա բանակցությունները ներաշուժը կառուցելու համար։ Իսկ ամսինի պայմանագիրը ունի դեռևս չիրացված կետեր եւ այդ պայմանագիրը կամ համաձայնագիրը հուշագիր արձանագրությունը հայտարարությունը բացելու այսպես հազարավոր էջեր կան, որ պիտի բացել եւ այդ բացման աշխատանքներում է Երևանում նոր իշխանության լրջությունը, սևեռումը եւ ազգային շահին ծառայելը։ Շնորհակալ եմ Տիկին Գալստյան։ Ես շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում է հայ ղեկավարական դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմնի անդամ Լիլիթ Գալստյանը։ Տեսություն կհանդիպենք։